Samari Marza Hamerdan. Cum mai este unul dintre cele mai importante. Este viranul săi de naționalitate. Este viranul săi de a, ce, avem asta, ce tot vechi, ce este miliarda, da. Erechei mete asadneri mete bazmutsum ne shaushvin vor es pasa iran sa yots kavine abe sporti mayra khagaki dinelu var vor chapes mer himnakan sportayin masnashenk'e vor mi kani masnashenk'eri tsa baghtsats mets urama khaga arver khaga tesakneri hamar marzadalich vor hazarits aver nstateg uni sa Amșamarti Marzakan Marzman Dalicne, Mintes, sa Samra Martne, el este trenajor. Fitness Center on Ekkarni, Martica, am avut un profesional. Este Chikai am dat la masă, mi-a spus că sunt la Vartu, este ca că mai zile în tasă. Isc Astic, organi petakan tsragrerov mes et arten ashghatum al vor shinararkvi hambavakan martsakeri shat futboli hal petratsa 100 tsavel yev kani 60 line kani nstater ka estar 1500 in mot futbol ambashamart esteg pak daranit arten khavayin derki gnar valerbol basketbol amenamets chapna bolor sportadzevere tegavorum khavayin sa tsaramart sa trenajor logavazan yev vaskhughi a stadionum esteg hayastanum chgidem yegrordn e vor 8 vaskhughi uni da misht 6 eli stadionere 8 tot mere 8 te os michatsvayn martsasharer kareli anskasner e ca el a venit să ne box. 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 Octombrie vechi. Şapte, şapte. Înciun engel este, înci arătând cu suga. Curanul zeva în fond să cară vârme. Lu hamarite. Ei mi-e spăhind. Și n-arzunul nu ne vorbește. Marzat broțnec. Sunt pe în care se comenție tot cum e dat în care cară vârme sistemul embrisanec. Înci între care vârme marzat broț, poște marzat broțel.
հիմնադրամի կարգի լինի, որ հնարավորություններ ունենա թիմերը ընդունել պայմանագրեր կնքել մեծամասն ստանալ որպեսի շենքը պահպանել։ Ինքը շատ պոակը չի կար այս մասշտաբի բան կառավարել։ Չի կար։ Սա պետք է այսօրվանից փնտրել եւ մասնավոր բառավար չկա։ Պետական կարգավիճակի մեջ թողեցին, ես զուտ կառավարումը նկատի ունեմ ենթակառուցվածքի կառավարում։ Ինքը չեմ կարա, ինքը այսպես մաշելով կգնա, քննքիր կունենա։ Ունա 250 մարդական կա։ Ես կարծում եմ, որ պետք է ինչ-որ մի հատ մոդել մտածենք ինքնանից, մասնավոր մասնա կոնցեսիոն կառավարում դրնի, թե հյուրանոցային բլոկ առանձին, մարզական բլոկ առանձին, այդ պետք է բան անենք։ Ես կարծում եմ, որ կարող ենք ինչ ենթակայության առնել, պետական ենթակայության, հա։ Հիմա համայնքային է, բայց քննարկում է պետական ենթակայության օբյեկտը։ Դե համայն կառավարությունը մենք քննարկենք, տեսնենք կառավարման ինչ մոդել են դնում։ Որտեվ կառուցելը կառուցել, այդ ինչպես հիմա համոզվում ենք ամենահեշտ մասնա հիմա։ Հետո նա կարելի է, որ ապրի շենքը։ Եթե հակառակ դեպքում ինքը պետք է լիարժեք, լիաթոփ լիարժեք ապրի 200 քանի աստի։ Ու ինքը 110 մենք ունենք սենյակներ համար, որտեղ 110 հյուրանոցային համար, այո, որտեղ կարելի է 250 աճակա դնել։ Եվ Ալեքսանյանն ասում է առանց որևէ ներվածքի, առանց բան, այսինքն սենյակ ունենք կներեք, համարներ ունենք երկու սենյակներ, ոնց համարներ ունենք մեկ սենյակությունը հետ տարբեր ոճի է, ու այնտեղ կարելի է երկուս տեղավորել մարզիկների։ Ես կարծում եմ այսօրվանից է պետք մտածել, որ չբացենք, մեկ էլ ասենք վայ բավանացած, այսօրվանից է պետք մտածել ոնց է կառավարվելու, մի կտորով է կառավարվելու, մի քանի կտորով է կառավարվելու, դա շատ լուրջ հարց է։ Ո՞նց իսկականում այդքան պատմել եք, բայց այս մասշտաբը ես լավ չէի պատկերացնում։ Ես ոչինչ չկարելի չի դա մասշտաբը պատկերացնել։ Կներեք, իմ մտածելով այնպես պիտի լինի, որ նաև այդ հյուրանոցներ, տարիժներ այդ կապը չկդրվի, որպեսզի մարզիկին տրամադրել դալիճ, այդ բանը պիտի այնպես կառավարում կազմակերպեն, որ եթե այդ անպայման կապը լինի, էլի անկախ հյուրանոցը, եթե աշխատի, մենք հավաք կազմակերպենք հյուրանոցում տեղ չունենանք։ Ճշգրիտ կառավարման խնդիր ձեր։ Այո, կառավարման դերն է, որովհետև ես նայել եմ իմ կարծիքով հիմնադրամը ոնց որ թե աշխատել է։ Շատ լավ, պետք է մոդել աշխատի, որովհետև դուք մարզաբազայի տրամաբանությունն եք դնում, կարա աշխատի, ես դեմ չեմ, բայց պետք է մենք հասկանանք ոնց աշխատել, ինչ ֆինանսական սխեմաներ են դրվում, որովհետև տենց բաները նաև այդ կա, որ տեղ ունենալու տարիներով առաջ պլանավորում են, պայմանագրեր են ընդքում ունենալու եւ այլն, այսինքն պարզա, որ այս մասշտաբի գործը այսօրվանից կառավարման մոդելի մասին պետք է մտածենք, հակառակ դեպքում կկառուցենք շարժման կահանձնենք եւ 3 տարի կտեսնենք, որ չի ստացվում, տեղի չի շարժվում, դրա համար այսօրվանից է պետք կառավարման մոդելը։ Ես էլի ասել բանով, մոդելներ կարելի է պետական մասնավոր, պարզա, որ Արթուր Ալեքսանյանը պետք է բան ունենա, շատ լուրջ մասնակցություն ունենա այդ ընդհանուր բովանդակության ձևավորմանը, բայց էլի եմ ասում, մեկը մյուսին չի բացառում։ Կարող է այսօր, գիտեք ինչ, այսօր Հայաստանում բազմաթիվ բիզնեսներ կան իմ դիտարկմամբ, որոնք չեն աշխատում մի պարզ պատճառում, ես նայում ամեն ինչ տեղն է, ամեն ինչ նորմալ է, բան, ասում ես ոնց է գործերը, դե ասում ես չի ստացվում, որովհետև խնայում են մի հատ մի կամ երկու նորմալ մենեջերի չեն վճարում, որ այդ մենեջերը գա իր գործը անի, որովհետև բիզնես ստեղծելը մի խնդիր է, բիզնես զարգացնել կառավարելը երկու խնդիր է, հիմա այս կառուցելը մի խնդիր է, իր համբավ ապահովելը մի խնդիր է, բայց իրան պատշաճ մակարդակի կառավարելը բոլորովին ուրիշ խնդիր է։ Եվ պետք է անպայման մտածեք, կարող է տրվի կոնցեսիայի, որտեղ պայմանավորում է ձեր ասած բոլոր կետերը նշվեն եւ այլն եւ այլն, որ սեփականությունը չկորցնի պետությունը, բայց մյուս կողմից էլ ճիշտ հարաբերություններ կառուցվի։ Իմ կարծիքով ինձ մեր փորձը ինչա ցույց տվում է, փորձը ցույց է տվել, որ պետական զուտ 100% պետական կառավարման մոդելը
անթակ բյուջեից մի քիչ է փող, բայց այդ բյուջեի մի քիչ փողով կարանք ոչ այս մասշտաբի, այլ փոքր մասշտաբի ուրիշ տեղ կառուցենք եւ իրենք կյանք տանք ինքը շարունակի ապրեն։ Մենք լավույս ունենք այնքան օլիմպիական չեմպիոն ենք ունենալու, որ չենք հասցնելու հետևներից մարզադպրոցները կառուցել։ Սպորտի մեր սպորտի պարզնի պետն է ասում, մեդալներ ենք բերել, գումարները որտեղից ենք տալու, բյուջեով նախատեսել ենք մոտավորապես, մենք կան մեդալ ենք բերել, կան չկա։ Ասում եմ թող իրանք բերեն, մենք էլ գումարները կգտնենք։ Ոչ, չեք տալիս կառավարությունը։ Մենք էլ ենք տալիս, մենք մեր մասը բավականում ենք, մերը գիճ է, մենք էլ տանում ենք փոքր։ Առաջադրան որ այնպես են գրել, որ մի նստելով կիսկի խոմբը կեսկես չլու, դիմա ամբողջությամբ նստի։ Հասկացայ, մենք ստեղ նախնական մեր պատկերացումը մարզաբազային պատկերացումն է, որ թիմերը գան հավաքվեն, մարզվեն եւ այլն մնան ստեղ։ Բոլոր ամեն ինչ համակցվելու է, ընդհանուր ինչից հետո էլ զբաղվելու հնարավորություններ ունենք միանամասնությունենք այն կողմում, որ ոչ թե իշտեն քաղաքական թերև կան, հենց տեղում զբաղվին կինոդիտումով, միլիարդի, որպես ամեն ինչ մտածած է, նաև մանկալու տեղ ունենա, տեղականաչապատ տենիսի կորտեր, որտեղ խաղահրապարակային որ ֆինանսն է այդ նոր փոխունալը, որ ծուն այնպես է գտնեն, որ ես ասեմ, հենց առաջին ընդքին ծանրածով էս պետք է կարենանք բարձրացնել, ընդ որում կարուցել եմ հիմա, արդեն պարզար, որ ամենահեշտ մասն է։ Այ հետագա ոնց կարենք, որ իրական նախ համայնքին, մարզական համայնքին, տնտեսությանը և զբոսաշրջիկը բերի, որովհետև պետք է ուրեմն այս պայմանները ապահովեն, դրսից կամ մարզում համատեղ, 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 համ